Արելույս ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Երեկոյան ռուսական ինքնաթիռով Հայաստանը վերադարձել 44 գերի, օթանավականում նրանց դիմավորած փոխվարչապետ Տիգրան Ավինյանը տեղեկացրել է, որ այս փուլում վերադարձվում են այն հայ գերիները, որոնց գերեվարված լինելու փաստը հաստատված է Ադրբեջանի և Կարմիր Խաչի կողմից։ Անհետ կորած և հնարավոր գերեվարված մեր մյուս հայրենակիցներին հայտնաբերելու ու նրանց վերադարձի կազմակերպման գործընթացն ինտենսիվ շարունակվում է, հավելել է Ավինյանը։ Փաստաբան Արտակ Զեյնալյանն էլ հայտնել է, որ վերադարձածների շարքում են, ինչպես այս պատերազմի ընթացքում գերության մեջ հայտնված զինվորներ և քաղաքացիական անձինք, այնպես էլ մինչև պատերազմը գերեվարված անձինք։ Երեք վերադարձած գերիներին հարազատների հետ դիմավորել է նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ այցելել է հոսպիտալ գերիների առողջական վիճակի ուսումնասիրությանը հետևելու։ Քիչ առաջ կարդացին իմ եղբոր անունը, որի համար շատ ուրախ եմ, որ չեմ կարող բացատրեմ ուղղակի։ Ամսի 3-ից եղբորիցս տեղեկություն չունեի, ամսի 22-ից արդեն լուսանկարը տեսել են, որ հայտնվել է գերության մեջ։ Թող բոլորի աշկը լույսն է, ամբողջ ազգիս աշկը լույսն է, շնորհակալ եմ բոլորի, ովոր աղոթել է մեր գերիների համար, բոլոր մայրերին, շատ շնորհակալ եմ, ուղղակի հուզմունքից չեմ կարում արտահայտեմ իմ ուրախությունը։ Сегодня в соответствии с повторенным заявлением лидеров России, Азербайджана и Армении Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների եռակողմ հայտարարությանը համապատասխան այսօր տեղի է ունեցել գերիների փոխանակում բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Սրան նախորդել է ռուս խաղապահների նախապատրաստական մեծ աշխատանք հայկական և ադրբեջանական կողմերի հետ, ինչի արդյունքում իմ անձնական հսկողությամբ ռուսական ինքնաթիռով Բաքու է տեղափոխվել 12 անձ, իսկ Ադրբեջանը փոխանցել է 44 անձի, որոնք ինձ հետ ժամանել են Էրեբունի օդանավակայան։ Ռուս խաղապահները շարունակելու են հետագայում էլ նպաստել Երակողմ հայտարարության դրույթների կատարմանը։ Բաքուն էլ հաղորդում է, որ հայկական կողմն Ադրբեջանին է հանձնել 2014-ին Ղարաբաղում ձերբակալված Դիլհամ Ասքերովին և Շահբազ Գուլիևին, որոնք ծանր պատժի էին դատապարտվել դիվերսիոն գործողությունների և անչափահասի սպանության համար։
Պատերազմից հետո որոնողական աշխատանքների արդյունքում արդեն 828 հայ զինծառայողի դիե դուրս բերվել ռազմաճակատից, ըստ պաշտոնական Ստեփանակերտի հայտնաբերվել է նաև վիրավորված ու ողջ մնացած 2 զինծառայող հայ եւ ադրբեջանցի։ Հեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը 3 այցելել է Շուշիի շրջանի Մեծ Շեն ու Հին Շեն գյուղեր, տեղում ցանոթանալու իրավիճակին։ Բեգլարյանի բնորոշմամբ ադրբեջանական զինուժի գործողություններն ակնհայտորեն ոչ միայն խախտել են քաղաքական ամենաբարձր մակարդակի պայմանավորվածությունները, այլև կենսական սպառնալիքներ են հարուցել հատկապես Հին Շեն գյուղի բնակչության ներառյալ մի խումբ երեխաների ու կանանց ֆիզիկական անվտանգության համար, ըստ Արցախի օմբուդսմենի, այդ վտանգները մասնավորապես պայմանավորված են ադրբեջանցի զինվորների զբաղեցրած դիրքերով ու ցուցաբերած վարքով։ Ողջունելի է, որ Պաշտպանության բանակի եւ Ռուսաստանի Խաղաղապահ զորակազմի որոշ ստորաբաժանումներ տեղում վերահսկում են իրավիճակը, ինչի շնորհիվ որևէ միջադեպ չի արձանագրվել, սակայն ավելի լուրջ ճանկեր են անհրաժեշտ խնդիրը կարգավորելու եւ ադրբեջանական զինծառայողներին Արցախի այդ բնակավայրերից դուրս մղելու համար, գրել է Բեգլարյանը, տեղեկացնելով, որ իրավիճակը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի ղեկավարությանը եւ ստացել հավաստիացում, որ Արցախի ու Հայաստանի իշխանությունները ռուսական կողմի հետ աշխատում են խնդիրն արագ կարգավորելու ուղղությամբ։ Հաշվի առնելով նոր իրողությունները, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հաստատում են իրենց նվիրվածությունը կողմերի հետ կառուցողականորեն համագործակցել ու տարածաշրջանում խաղաղություն, կայունություն եւ բարգավաճում խթանել եւ արկախնդիրները լուծել։ Տարածաշրջանային այցի ավարտին տարածած հայտարարությամբ համանախագահները պարտավորվել են նաեւ կոնկրետ առաջարկներ ներկայացնել կողմերի հետագա քննարկումների համար Երևանում եւ Բաքվում հանդիպումների ընթացքում բարձրացված հարցերի վերաբերյալ։ Ֆրանսիացի եւ ամերիկացի համանախագահներին ընդունել էին Իլհամ Ալիևն ու Նիկոլ Փաշինյան, ռուս համանախագահի ճանապարհորդելու անկարողության պատճառով հանդիպումներում ռուսական կողմին ներկայացրել է տեղի դեսպանատների պաշտոնյան։ Տևական զգուշացումներից, բանակցություններից հետո Միացյալ Նահանգներն ի վերջո պատժամիջոցներ սահմանեց Թուրքիայի դեմ ռուսական հակահրթիռային համակարգերը գնելու համար։ Սանկցիաները, սակայն, անհատական են, ըստ ամենայնի շատ լուրջ հետևանքներ չեն առաջացնի թուրք-ամերիկյան դաշնակցության վրա։ Վաշինգտոնը պատժամիջոցներ է սահմանում Թուրքիայի նկատմամբ ռուսական արտադրության S-400 հակահրթիռային համակարգերի ձեռքբերման պատճառով։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունն այս մասին հայտարարեց երկուշաբթի ուշ երեկոյան, ընդգծելով, որ պատժամիջոցներն անհատական բնույթ են կրում։ Դրանց թիրախում են Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության վարչության տնօրեն Իսմայել Դեմիրը և նրա 3 ենթակաները։ Պատժամիջոցների կիրառման արդիվ Թվիտերում արված գրառման մեջ Միացյալ Նահանգների պետքարտուար Մայք Պոմպեոն անցած գիշեր նշում էր. Չնայած մեր նախազգուշացումներին, Թուրքիան Ռուսաստանից գնեց և փորձարկեց S-400 համակարգերը, մենք չենք կարող հանդուրժել որևէ մեծածավալ ձեռքբերում, որ կատարվել է Ռուսաստանի ռազմարդյունաբերական համալիրից, նշել է ամերիկյան դիվանագիտության ղեկավարը։ Դրա հետ մեկտեղ պետքարտուղար Պոմպեոն հատուկ ընդգծել է, որ Միացյալ Նահանգները հակված են շարունակել ռազմատեխնիկական համագործակցությունն Անկարայի հետ։ Նշեմ, որ Թուրքիայի դեմ ամերիկյան պատժամիջոցների անխուսափելիության մասին հայտ դարձավ անցած շաբաթ։ Reuters գործակալությանն այդ մասին տեղեկացրել էին ամերիկյան կառավարությանը մոտ կանգնած միանգամից 4 աղբյուրներ։ Ռուսական արտադրության S-400 համակարգերի ձեռքբերման դեմ պաշտոնական Վաշինգտոնը պայքարում էր տարիներ շարունակ։ Ամերիկյան իշխանություններն ու ՆԱՏՕ-ի ղեկավարությունը մտավախություն ունեին, որ Դաշինքի մեծությամբ երկրորդ բանակի կողմից ռուսական արտադրության նորագույն հակահրթիռային համակարգերի կիրառումը կարող է արևմտյան ռազմական գաղտնիքների մի մասը հասանելի դարձնել Մոսկվայի համար։ S-400 համակարգերի ձեռքբերումը վտանգում է թե ամերիկյան ռազմական տեխնոլոգիաները և թե ամերիկացի զինվորականներին, անցած գիշեր նշում էր Մայք Պոմպեոն։ Պաշտոնական Անկարան բավական արագորեն արձագանքեց պատժամիջոցների կիրառման մասին տեղեկություններին։ Թուրքիայի արտգործնախարարությունը հատուկ այս արդիվ տարածած հայտարարության մեջ նշում էր, որ պատժամիջոցների սահմանումը մեջբերում լուրջ սխալ է Վաշինգտոնի կողմից։ Թուրքական դիվանագիտական գերատեսչության պնդմամբ Անկարան անհրաժեշտության դեպքում կարող է հանդես գալ պատասխան պատժամիջոցների կիրառման նախաձեռնությամբ։ Անկարայի դեմ սահմանված պատժամիջոցների մասին երկուշաբթի երեկոյան խոսեց նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, նրա խոսքով Անկարայում Միացյալ Նահանգներից միանգամայն այլ սպասելիքներ ունեին։ NATO müttefikimiz Amerika'dan da yaptırım değil,
ՆԱՏՕ-ում մեր դաշնակից միացյալ նահանգներից մեր ակնկալիքը ոչ թե պատժամիջոցներն էին, այլ աջակցությունը նախ եւ առաջ տարածաշրջանն ապակայունացնող ահաբեկչական կառույցների դեմ պայքարում, հայտարարում էր Թուրքիայի նախագահը։ Bir devletle gerilim, hele çatışma peşinde koşan bir ülke asla değiliz. Այս թողարկման այսքանը լրատվությամբ կհանդիպենք կեսօրին։